Արփին 15 տարեկան է, բայց արդեն հասցրել է կարդալ, գնահատել ու սիրել Չարլզ Դիքենսի գրականությունը։ Դպրոցում Դիքենս չեն անցնում։ Աղջիկը երազում է մի օր սիրած գրողի նկարը տեսնել նաև գրականության դասագրքերում։ Երբ ինձ նվիրեցին մի գիրք Չարլզ Դիքենսի Սուրբ Ծննդյան երգը ստեղծագործությունը, ու ես այդ ժամանակ դեռ փոքր էի, բայց շատ դուրս եկավ գիրքը ու կարող եմ ասել, որ շատ բան փոխեց իմ մեջ։ Հազարից ավելի դպրոցականներ անցած տարվա դեկտեմբերից Դիքենսի և նրա հերոսների մասին իրենց շարադրությունները ուղարկել են մրցույթին։ Ընտրվել է լավագույն 37-ը, գլխավոր մրցանակի արժանացավ Արփին։ Ուղղակի շատ ուզում էի ու հավատում էի, որ եթե մի բան շատ ես ուզում կլինի։ Աշակերտները Դիքենսով ու նրա հերոսներով չեն սահմանափակվի։ Մրցույթի նախաձեռնողները պատրաստվում են նման միջոցառումներ հետո էլ կազմակերպել։ Մեր հիմնական նպատակը ընդհանրապես կարողանալ հայտնաբերել, գտնել տաղանդավոր աշակերտների, որոնք կարող են եւ իրենց մտքերը, եւ իրենց մտքերը շարադրելու ունակությունը օտար լեզուներով նույնպես կարողանալ հստակ ներկայացնել։ Շատ ուրախալի էր, որ մենք ունենք շատ աշակերտներ, ու մանգլերենի իմացությունը բավական բարձր է։ Հայաստանում Մեծ Բրիտանիայի դեսպան Քեթրին Լինչին զարմացրել է հայ աշակերտների աշխատասիրությունը։ Նա ասում է, որ հաճույքով կմասնակցեր մրցույթին, եթե դպրոցական լիներ։ Կարծում եմ, եթե ես գրեի նման շարադրություն, երևի կգրեի գլոբալիզացիայի եւ այն ուժերի մասին, որոնք այսօր կան աշխարում։ Բայց մի բան հաստատ է, դատելով մրցույթի մասնակիցների ակտիվությունից, հաստատ կարող եմ ասել, որ հայերը շատ են սիրում եւ գնահատում Դիքենսի գրականությունը։ Չարլզ Դիքենսի ծննդյան տարեդարձի միջոցառումներ անցկացվում են աշխարի 50 երկրում, դրանք շարունակվելու են ողջ տարի։